Ես կուզենայի հարց ուղղել ոլորտի ներկայացուցիչին, արդյոք ձեր կարծիքով իրավիճակը համակողմանիորեն վերլուծվել է միջև ռազմավարության կազմելը և ոլորտի խնդիրների լուծման կարևորությունը լիարժեք ընկալված է։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչ վերաբերում է ռազմավարությանը քննարկումներին և արդյոք քննարկվել են այն դրույթները, հիմնական դրույթները և ընդհանուր առմամբ ռազմավարությունը հանկարծանաբերողների հետ, այո, բազմաթիվ քննարկումներ են եղել, լսվել են կարծիքներ և ինձ թվում է շտկվել է շատ բաները իր առաջնային փաստաթղթից, վերջնական փաստաթուղթը շատ ավելի շատ շտկված է եղել և հաշվի են առել բոլոր հանկարծանաբերողների բարձրացած խնդիրները, ինչ վերաբերվում է այսօրվա իրավիճակին, 13 հանքավարից 7-ն են աշխատում, այո, դա տենց է, իրավիճակը մի քիչ բարդացել է, դոլար, դրամ, նաև վերջի տարվա ընթացքում 20% նվազելու դրամի արժեքը, դրամը ավելի արժևորվելու պատճառով, քանի որ հիմնական արդյունահանողները իրենց կոնցենտրատը կամ արտադրանքը արտահանում են այն և վաճառում են դոլարով, այնուհետև ստեղ դրամով իրականացնում են իրենց վճարները և ծախսերը, ծախսերը մի քիչ ավելացել են 20%-ով և միջին և փոքր հանկարծանաբերողները ինչ-որ խնդիրների առաջ են կանգնել, բայց դա մենք չենք կարող անենք, դա իրողություն է, չենք կարող փոփոխել, քանի որ ոնց որ նաև քննարկումը ազգային ժողովում ցույց տվեց, պետությունը չի կարող այդ հարցի շուրջ մեզ աջակցել, մենք ուղղակի պետք է ընդունենք այդ իրողությունը, ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ գործող հանքավայրերին և ռազմավարությանը, նորից չափանիշների հարցն է, օրենսդրական փոփոխություններն են կարևոր, ռազմավարությունը մենք գնահատում ենք որպես շատ դրական փաստաթուղթ, այսօր հանքարդյունաբերությունը ունի ռազմավարություն, մի հատ բացասական բան կա այստեղ, որ մենք չենք կարող օրենքները միանգամից փոխել, դա ժամանակացույցով պետք է փոխվեն, ներդրողները միշտ ձգտել են ունենալու կայուն օրենսդրական դաշտ, բայց դա մենք չենք կարող միանգամից ապահովել, ինչ որ ժամանակահատվածում պետք է ապահովել և լավ կլինի, որ օրենսդրական փոփոխություններ ռազմավարության ընդունելուց հետո օրենսդրությունները, երբ որ օրենքները փոփոխվեն, այլ մոտակա 10-20 տարվա ընթացքում մեծ փոփոխություններ օրենսդրական չլինեն, ու մենք ունենանք կայուն օրենսդրական դաշտ։ Եթե պատասխանեցի ձեր հարցին, այ, եթե չէ, ասեք